Ողջույն, սիրելի հանդիսատես, կրվախնձորը կրկին եթերում է։ Այո, սիրով ուզում ենք ողջունել նրանց, ովքեր անհամբերությամբ էին սպասում կրվախնձորի հերթական թողարկմանը, մենք էլ հավատացեք շատ կարոտել ենք ձեզ, նույնիսկ նրանց, ովքեր մեզ չեն սիրում։ Այո, այնպես որ շատ շատերը ամեն ինչ անում են, որպեսզի լինեն այստեղ մեր տաղավարում, մեր հյուրը վատաբանելով մեզ, չսիրված և սիրված ներկայացնելով մեր տեսահոլովակը կամ այլ գործ, բայց ասեմ, որ ապարդյուն է, դուք, եթե ձեզանից ինչ-որ բան եք ներկայացնում, դուք անպայման կլինեք մեր հյուրը, հակառակ դեպքում ոչ։ Այո, այդպեսին է մեր կարծիքը, իսկ նրանք, ովքեր ջանում են անել ամեն ինչ, որպեսզի ծրագիրը եթերից անհետանա, դա ևս ձեզ չի հաջողվի։ Կրվախնձորը կրկին եթերում է և վարկյան նրանց, մենք արդեն տաղավարում կողջունենք մեր այսօրվա հյուրին։ Ինչ եք զգում սկանդալային հաղորդմանը մասնակցելուց առաջ։ Նորմալ, անակնկալ է, համենայն դեպս առաջի անգամ եմ նմանատիպ հաղորդման ես մասնակցում, որ դեռ չգիտեմ ինչ պետք է այնտեղ լինի, այսպես ասած իմ գլխին, բայց ինչ որ անում են հետաքրքիրը, չեմ խուսափում ոչ մի բանից, ամեն մի փոքր հետաքրքիր անակնկալ իմ համար լավ բան է։ Դրամատրությունը բարձր է, ոնց ասեմ։ Շատ նորմալ, հանգիստ, ամեն ինչ նորմալ, այնպես չի, որ վախենում եմ։ Հուսով ենք չի ընկնի։ Չի ընկնի, հուսով եք։ Եվ այսպես, մեր տաղավարում է հայկական էստրադայի, ինչպես ասում են, ամենաբարձրահասակ, ամենասեքսուալ վերջերս նաև բոդի արտով ներկայացող երգչուհի Լուսինե Պողոսյանը։ Ողջույն, Լուսինե։ Ողջույն։ Նաև ամենահամարձակ, կարծես թե դու խոսքի մեջ, վարվելակերպի մեջ, շարժուձևի, նիստուկացի մեջ խնդիր չունես, բարդույթներ չունես, շատ ազատ ես և ազատամիտ, այո։ Այո, շատ։ Նույնիսկ կատակներից չես վախենում, ամենաբաց կատակներից էսպես։ Ոչինչ, ցենզուրայից դուրս կարելի ասել։ Դե նայած ում համար ցենզուրայից դուրս։ Ո՞նց ես համար այդ սահմանը։ Այսպես չեմ կարող հիմա ես տենց կենտրոնանալ ոն է սահմանը, դե ամեն մի կին էլ ունի իր սահմանափակվածավ, ինչ-որ սենց սանդղակը, որ այդքանից այն կողմ արդեն պետք չի, որ ազատ լինի, բայց ես կյանքի մարդ եմ և նաև բեմի մարդ եմ, այնպես որ այդ կոմպլեքսները իմ մոտ չկան։ Եկ ասենք, որ Լուսինեն կյանքում իհարկե այսպես չի խոսում, այսպիսի հայերենով, կյանքում շատ ավելի ազատ է խոսում, այնպես որ տաղավարում է կարող է շատ ազատ զգալ քեզ։ Եկ դեպ ասեմ, որ դու որտեղ մենք միասին մարզերում երբ որ համերգներով մեկնում ենք, դու էլ այնպես ոչինչ շատ կուլտուրայից դուրս բարերով շփվում ես ինձ հետ, այնպես որ ես միայն շփվում եմ այսպես կուլտուրական բարերով։ Այն մենք չենք ասում։ Այո, չէ, բայց դու կարող ես տաղավարում քեզ շատ ազատ զգալ։ Եթե շատ ազատ եմ, շատ կարող ես խնձոր ճաշակել, հյութ խմել։ Անպայման։ Լուսինե, վերջին քո տեսահոլովակը ինչ որ կամ, դա ինչ է նշնակում, այսինքն դու ինչպիսին որ կաս, կեզ այդպիսին պետք է ընդունեն, թե չես փոխվելու։ Այդ երգը ինչի որ հիման վրա որ գրվել է, դա իր պատմությունը ունի, ու քանի որ մեր հայ ազգի մեջ այսօր տղաները գերակշռում են բամբասակով կանանց բամբասակին, քանի որ ես չհասկացա, տղաները գերակշռում են տղաները բամբասակները գերակշռում են կանանց բամբասակներին, հասկացանք, նորից կրկնեմ, դավա։ Քանի որ այդ պատմության բուն բաժանման այդ պատճառն եղել է զուտ բամբասանքը կապված անձի հետ, երկի հենց խոսքերը գրվեց այնպես, որ ընդհանրապես դա լինի և սիրո հարցում և ընկերության մեջ մարդ, իր դիմացի աղջիկ կլինի թե տղա, պետք է ընդունի այնպիսին, ինչպիսին, որ նա կա։ Իսկ ինչպիսին ես դու։ Այնպեսին ինչպեսին որ ես կամ։ Իսկ ինչպեսին ես, դու ինչպեսին ես, մի երկու բարով բնութագրի, որինակ գիտես, ես այսպեսին մի կարծի գիտեմ, ասմ են Լուսինեն գոն է ինչպեսին որ կա, ինքը ներկայանում է հենց այդպեսին, շատերը կեղծում են, այդ ու ինչպեսին ես և ով է կեղծողը։ Ես չեմ կարող անունել, որտեվ ամեն մի անց ինքը իրան համարում է, որ ինքը պարզա և… Դու ազատամիտ մարդ ես, կտեսակով։ Այո, ես ասենք երբեք ձևի մեջ չեմ մտնում, թե պետ որ ասենք ես երգչուհի եմ, ներկայացնում եմ երգարվեստում, ասենք որպես ներկայում էստրադային երգչուհի, բայց ես ինչքան երևի իմ հաջողության առաջի հենց գրավականը նայ, որ ես ինձ պահում եմ շատ հասարակ, այսինքն ինձ վերևից չեմ նայում մարդկանց, որովհետև ես մի քանի րոպե եմ բեմում տարբերվում սովորական հանդիսատեսից, իսկ առօրյա կյանքում անգամ մեր բակում ինձ բոլոր տեսնում են այնպիսին, ինչպիսին, որ ես կամ առանց հարդարանքի, առանց բորդի արտի, այո, ավելի վատ վիճակում կամ պատկերացնում։ Իհարկե ես այնքան էլ չէի ուզում դա ասել, երևի ես սխալ ձևակերպում արեցի, ես այլ բան էի ուզում ասել, օրինակ ասեցիր, ես շատ հասարակ եմ պահում, կարծում ես, օրինակ կա դրա, ունես այդ հիմքերը, որ դու քեզ պահես շատ վերամբարձ։ Ես չունեմ ոչ մի բան զարմացնելու ոչ մեկի,
Միայն կարող են զարմանալ իմ պարզ լինելուց, իմ լավ աշխատանքի զուրը ես հանձնում եմ ամեն անգամ հանդիսատեսի դատին, այդ ամենն է իմ հաջողությունը ու հարստությունը, եթե պետք է ես ինձ վերևից նայեմ մարդկանց կամ պահեմ, որ ես գիտեք Լուսինե Պողոսյանն եմ, դա ինձ թվում է մի քանի տեղ կարող է շահեմ, որտեղ նմանատիպ մարդիկ շատ են շրջապատում, բայց հաստատ շատ շատ 70-80% մոտ ուղղակի ես իմ հարգանքն ու պատիվը կկորցնեմ, որ ինձ թվում է այդքան էլ պետք չէ։ Լուսինե, օրինակ Ալլա Պուգաչովայի բոլոր երգերը իր կյանքից վերցրած պատարիքներ են։ Այս կամ այն տղամարդու հետ ունեցած անհաջողությունը կամ հաջողությունը քիչ ժամանակ անց երգի է վերածվում։ Նույնը կարելի է ասել քեզ մոտ, այ կորցրած է։ Ես չեմ համարցակվի ինձ համեմատեմ նմանատիպ երգերու հետ, որտեղ նա լեգենդ է մեծություն է, մենք դեռ դրան չենք ասել, որ դա համեմատած է։ Ես երգերի առումով ես միշտ եմ դա կրկնում եւ նորից եմ կրկնում իմ բոլոր երգերը։ Ես ուղակի երգ չունեմ, որ երգվելա կամ ուղակի դա գրվեց երգելու համար։ Բոլոր իմ երգերը լինեն արագ ռիթմի մեջ, թե դանդաղ, բոլորը իրական իմ կյանքի պատմությունն է։ Այսինքն դու տարապում ես շարունակ այս կյանքը։ Ու միշտ ես չգիտեմ, իմ հաջողված երգերը բոլորը իմ մեծ սրտի ցավի շնորհիվ է, ու միշտ այդ արամինը համընկնում այդ երգերը ավակյան, ու ասենք արամ ամեն երկու տարին մեկ իմեն ցավոտ սրտի ժամանակ հայտնվում է իր մի, չգիտեմ։ Այսինքն դու զանգանում ես արամին, պատմում ես ինչ եղել քեզ հետ, ինչ եղել։ Չէ, արամին ես չեմ զանգում, արամին ես խնդրում եմ, որ ինձ մի լավ երգ ա պետք։ Արամ արդեն ինձ ճանաչելով որպես անձ, իրեն պետք չի բացատրել։ Ոսկերը գրվելու ժամանակ արդեն մի փոքր խոսում եմ, ասենք Ավետի կամ Անիտայի հետ Հախվերդյան, որոնք արդեն ինձ էլի լավ ճանաչելով արդեն գիտեն ինձ ինչ է պետք։ Ուղղակի մի քիչ ավելի մանրամասնում եմ տվյալ պահին իմ հոգեվիճակը։ Այսինքն պետք է տարապել, որ հասնեն հաջողության։ Ինձ թվում է բոլոր ասպարեզներում, ոչ միայն երկարվեստում, ես տենց կարծում եմ, որ պետքա դու մի ցավ զգաս, որ այդ ցավին հակառակ դու ավելի ուժեղ լինես, ավելի կայուն ու ավելի առաջ նայես։ Իսկ ուրախությունից ասենք չի կարելի հաջողություն զգալ։ Ուրախությունից կարող ես հաջողություն զգալ, բայց այդ ուրախության այդ հաջողությանը հասնելու համար պետք է տարապես։ Լուսինե, փաստորեն տարապած աղջիկ ես։ Տարապած աղջիկ չեմ, ուղղակի այդ փոքր այդ միջադեպերից շատ շնորհակալ եմ նաև այն մարդկանց, որ ինձ հասցնում են այդ հոգեվիճակին, որ ես կարողանամ փայլուն մի աշխատանք ցույց տալ, որով ես հետագայում ընդամենը շահում եմ։ Բրավո։ Իսկ անձնական կյանքից երբ խոսում են, դու այսպես վերապահումով ես պատասխանում, թե շատ ազատ։ Շատ ազատ եմ։ Իսկ այդ տարապանքները, մի անձի շուրջ, եթե անընդհատ դու սիրահարվում ես կամ ինչ-որ կապեր ես ունենում, որոնք վերում են այդ երգերի ներկայացնելու։ Դե ես չամուսնացած կինեմ, այսպես ասեմ, եւ անհաջողությունը դա ոչ իմ ձեռքում է, ոչ դիմացինի, ուղղակի չենք հասկանում եւ չի ստացվում, դա ոչ մեկ ոչ մի ման չի կարող ասել, դա ի վերուստ է որոշված երբ կլինի իմ հաջողությունը կամ երջանկությունը, բայց դա ինչքան է որ կարճ տևում է, էլի շնորհակալ եմ եւ իրենից եւ Աստծոց, որ այդ մի քանի օրերը կամ ամիսները ես կարողանամ ինձ երջանիկ կինը զգալ։ Ես կարծում եմ, մեր հարցումից հետո էլ դուք ես երջանիկ կզգաս, որովհետև մենք հիմա տեսնելու ենք հանդիսատեսը քո մասին ինչ կարծիք ունի առասարակ, տեսահոլովակը հաջողություն ունի թե ոչ, անցորդների ենք հարցրել, չնայած ես կասեի, որ մայրաքաղաքում դեռ նոր է, դժվար է այդքան շատ դեռ հասցրած լինել։ Չէ, ես կասեի, որ բազմաթիվ օրինակ ավտոմեքենաներից հնչում է։ Երկերս երկը հաջողված է, ես վստահ երևի կարող եմ ասել, որ հիթ դարավ ամրանը, որտեվ այնքան զանգեր ու այնքան խոսակցություններ եւ կարծիքներ եկան, հասա նամակներ չեն։ Եվ վերջի հաշվով տեսահոլովակում դու ներկայանում ես բոդի արտով, մեր դա կարծում եմ եւս, չէ՞ առիթը, որպեսի խոսենք։ Դե մի գուցե տեսնենք ինչպես։ Ամեն դեպքում հետաքրքիր է ամեն դեպքում եւ վատը եւ լավը կարծիքները ինչ են մեկնաբանում։ Դա դիտենք հետո կշարունակենք։ Հա, լավ երգեր։ Հաճելի երգեր, բայց ինչը դուր չի գալիս։ Ճիշտ ասած, մանրամասն չեմ նայել, ուղղակի երգը լսեցի, լսելու համար հաճելի էր։ Լուսինե Պողոսյան։ Ինչ որ կամ այդ երգի մասին է խոսքը։ Ոչ։ Ոչ։ Իսկ Լուսինե Պողոսյան ճանաչում ես։ Ոչ, չեմ կարող։ Չեմ հիշում։ Չէ, լսել եմ, բայց անաչի։ Լուսինե Պողոսյան։ Շատ-շատ եմ սիրում եւ իր երգն է շատ։ Ինչ կարող եք ասել նրա մասին։ Նա ամեն դեպքում դրական դիսկեր է հաղորդում։ Երգը շատ սիրում եմ։ Այդ վերջին։ Շատ-շատ եմ սիրում։ Լուսինե Պողոսյան ճանաչում եք։ Չէ, ես հայկական ասքին դես լավ չեմ ճանաչում։ Հա, լսել եմ, բայց չգիտեի, որ ինքն է երգում, որտեղ ռադիոյով եմ լսել, տենց չեն ներկայացնի։ Հա։ Ոչինչ, ինան։ Աշխատում եմ չլսել, որտեղ հենց դա է խնդիրը, որ թույլ չեն տալիս, որ մարդիկ լսեն։ Լուսինե Պողոսյան, ոչ։ Լուսինե Պողոսյանին ճանաչում։ Այո։ Նույնը լավն է։ Դիսկը նորմալ։ Դիսկը։ Իսկ երգը։ Երգը վերջն է։ Գնջ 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 գնջ։ Դուք շարունակում եք դիտել Կրվախնձորը, մենք մեր հյուրի հետ ընդունում ենք Ռաուխ ընկերության Happy Day հյուսը, որը նաև խորհուրդ ենք տալիս ձեզ, մեղմել թեժ Կրվախնձորային զրույցը այս
համեղ հյութով եւ իհարկե մեր այսօր հյուրին Լուսինե Պողոսյանին, որը եւս օգտվում է մեր գործընկերոջ ծառայություններից, խոսքը San Lux Salary-ի մասին է եւ մենք խորհուրդ ենք տալիս այցելել Կոմիտաս 50 հաստատում գտնվող, ինչպես նաեւ Անի Պլազայում է գտնվում, իսկ մասնաճյուղերը շատ են, մոտ 9 մասնաճյուղ մայրաքաղաք Երևանում եւ դուք կունենաք մերպես Այո, ինչպես տեսնում եք, ես նման գեղեցիկ շոկոլադային արևայրուկ ունեմ, եթե այդպես կարելի ասել, Լուսնեն եւս օգտվում է, նաեւ նույն շոկոլադային շոու բիզնեսի շատ ու շատ աստղեր են գնում San Lux Solari։ Եվ հիշեցնենք հասցեները Կոմիտաս 50 եւ Անի Պլազա հյուրանոցում, կարող եք այցելել եւ գեղեցկանալ։ Այո, իսկապես կտարբերվեք բոլորից ձեր մաշկի շոկոլադային գույնով, այսպես հրաշալի արտադրություն։ Մաշկի համար, իհարկե ամեն ինչ չափի մեջ, ինչպես ասում են, իսկ այնտեղի մասնակիցները ձեզ անպայման կհուշեն ինչքան եւ քանի անգամ։ Երկչույն, ում վերջին երգը իսկապես վերջն է, ինչպես արտահայտվեց մեր ռուսաթողը շարունակում է մնալ կրվախնձորի տաղավարում, եւ հիմա մենք խոսելու ենք այս վերջին մասին, ինչ որ կամ երկի տեսալովակի մասին։ Նրանք, ովքեր դիտել են հավանաբար այսպես զարմացան համարձակալի համար, երկչույն Բոդի Արտով, ոչ թե կիսը, այլ Մի թույս կարող սպատմել։ Այո, նորմալ է։ Նորմալ է, հասկանալի։ Ինչ որ կա, ընդունի դու ինձ ոնց որ կա, ապագա, ես տեսնում եմ քեզ հետ, ու առավ էլ ես եմ քեզ հետ։ Լուսինե, կարելի է ենթադրել, որ դա քո վերջին շունչն է, վերջին շանսը, գնացքը բաց չթողնելու, հաջողությանը հասնելու համար, որովհետև մինչ այդ ամեն ինչ փորձեցիր, չէ՞, բազմոցին պարկած, կորցրած սերիեր փնտրում։ Իսկ ասում եմ, ռեժիսորները բոլոր ինչ որ ոչ մեկ չեն արել, ես առաջինն եմ։ Լողավազանի մեջ առաջինն իմ տեսահոլովակներ, որ ջրի մեջ վարդերով, հետո նոր սկսվեց լողավազաններում կլիպներ։ Հիմա մեր Բոդի Արտով սա է, էլի ինքներ առաջինը դեռ կորցրածը էլի Արամ Ներավաքյան, լողավազանը էլի Արամ Ներավաքյան երկի հեղինակը ու երեքը շատ հաջողված։ Ես ձեզ ասեմ, որ ոնց անկողինն էլ էլի իմներ։ Առաջին անկողնային տեսահոլովակը։ Հա, հասկանում եմ։ Կարելի է փաստորեն քեզ դասել, դասել այդ անկողնային երգչուհիների շարքը։ Ջրային լողավազանի։ Ռոմանտիկ երգչուհի։ Ռոմանտիկ։ Ես ասեմ, որ երգը ինչ որ վերաբերվում է վերջ լինելուն, վստահ ասեմ, որ ես դա համոզվել եմ ուղղակի։ Ես վերջերս Արման Հովանիսյանի հետ մենք մարզերով համերգներով շրջում ենք, ես պատիվ ունեցա Արման Հովանիսյանի մենահամերգին երկու երգով հանդես գալ, եւ մեկ երգը հենց ինչ որ կամներ, որ ներկայացնում էի, ոմանք, որոնք որ չեն ճանաչում, ես կապում եմ հարցի ինչի հետ, որ երկու տարի ես իրոք ոչինչ չեմ արել, ուղղակի լռել եմ, ոչ տեսահոլովակ, ոչ նոր երգ, բնականաբար ինչը տեսանելի չէ, սկսվում են մոռացության գնան։ Ես ունեցել եմ վիրահատություն քթի, որը բոլորը գիտեն, դրա հետ։ Դե 1 տարի ես առողջացա, ձայնային խնդիրներ ունեմ։ Բայց այս դեպքում դու առաջինը չէիր, հա, կարծես թե բոլորը շատ շատերը արեցին, դու հետո արեցիր այդ։ Հա, ես երևի վերջինն եմ։ Իսկ այլ վիրահատություն չես ուզում անել, կներես, որ ես շեղում, դու հետո։ Կուզենայի, բայց դեռ։ Օրինակ կրծքերի վիրահատություն, կարծում եմ դու այդ դեպքում առաջինը ունես։ Շատ ուզում եմ, բայց դեռ ես ուզում եմ մայրանալ, այդ իսկ պատճառով արդեն խորտակցել եմ ռիսկների հետ, խորտակցել։ Ամուսնանալ չես ուզում միանգամից մայրանալ։ Ամուսնանալ ուզում եմ, դրա համար մայրանալ եմ ուզում, եթե մայրանալ Դուք հայկական տեսանկյունից եք նայում, ես կոնկրետ ուզում եմ ամուսին ունենալ, սիրած էակ։ Իսկ եթե դա չլինի ամուսին։ Եթե չլինի, ազատ 22-րդ դարը ես ամբողջովին նորմալ եմ նայում։ Այո, իհարկե նորմալ եմ նայում, ես այդ վերադառնանք տեսալովակի։ Եվ երբ որ դուրս էի գալիս անուս հայտարարելուց, ես միշտ ամեն անգամ վախենում եմ, որովհետև ասում եմ 2 տարի չկամ ու կարող է ինձ հանդիսատես ուղակի այն, որովհետև արմանից հետո շատ դժվար է դուրս գալ բեմ ու ծափարությունների արժանանալ շատ ջեր, բայց լավ է ինձ ապարում, բայց հենց ինչ-որ կամի առաջին օտաները սկսվում էր, նկարած ունենք դաժե այդ... Բայթյուն էր սկսվում դաժե։ Ես իրոք ասում շատ հավասար բոլոր քաղաքներում հավասար երկը ինձ հետ երկ ես հասկացա, որ մեծ հաջողության է հասել երկը։ Իսկ այդ բարերի ինչ որ կամը մեծ պատերազմ ենք ունեցել ես եւ Ավետը, որտեղ որ կարդացի ասի ինչ ես գրել, ինչ որ կամ, ոնց որ կամ, ասես ինչ բարերա։ Դե հայկական ստանդարտներին սովոր պետքա բարեր լինեն։ Ասես կհիշես, որ ես երկու բարը լինելու է հենց քո հաղթաթուղթը, ու այդպես էլ եղավ։ Շնորհակալ եմ նրան, շատ ճիշտ մեկնաբանեց իմ հոգեվիճակը, ճիշտ բարերով գրվեց այդ երգը, այնպես որ երգը իրոք վերջնա։ Իսկ տեսահոլովակը
կլինեն շատ տարաձայնություններ եւ համարձակության, ոմանք երևի ինչպես մեր հայկական այսպես ասած իրականության մեջ ամեն կոտարամոլ ենք, դրսի ամեն ինչ ընդունում ենք շատ լավ, ամենավատը, ամենաբացը, մերը մի գուցե կքննադատվի, ես չգիտեմ։ Չէ, ես նկատի ունեի դու հաջորդ քայլը որն ելնելու, որովհետեւ արդեն փաստորեն հանվեցիր, քեզ տեսան բոլորը մեր բոդի արտով, դա վերջին շուտ էր հաջողության հասնելը։ Իմաստը ես էլ հանվելու ասեմ, որ նա եղել, որ ինչ որ կամ ընդունիր ոնց որ կամ, այսինքն մարդը իրական կյանքում դերասան է, բեմա, չէ, ինչպես ենք ծեծված, ասում ենք բեմա, մարդիկ դերասան, այսինքն դու ամեն ձև կարողանում ես լինել, բայց պետքա որ իմաստն ենք մեկնաբանային, մենք տենց գտանք, որ դա ճիշտ է, դա իհարկե Հրանտի Երիցկինյանի մտահղացումն էր, որ մարդուն պետք է ընդունես իր հոգով, ինչպիսին որ նա կա, ոչ թե նրա հակու կապը եւ այլն։ Ինչպիսին որ բնությունն է պատճառը։ Բայց գիտեք ինչն է հետաքրքիր, որ երկչույները դա մերկությունը մեկնաբանում են հենց այդ երբ մեկը ինչ որ կամ մյուսը դամակրություն է, հենց ծնուն դառած։ Դե հենց այդ է, որ ես ինձ ընդունեն ինձ առանց հակուսի, առանց ինչ որ մի բանի, ես իմ մաքրությունին ոչ։ Իսկ կարո՞ղ ես շարունակես այդպես առանց հակուստի շարունակել ներկայանալ, ինչպես որ կա։ Ես Տիգրան ջան, առանց հակուստի չեմ շարունակի, ուղղակի դա մտահղացում է, ես գնացել եմ այդ համարձակության եւ վստահ եմ, որ շատ լավ որակ եք ստացել, դա ինձ այդ գրահիկ մերկությունը չի։ Լուսնե, իսկ կարո՞ղ է այդպես օրինակ տպավորություն ստանալ մարդիկ, որ դու ասենք կատարսիս է քեզ մոտ ինքնամաքրում, այսինքն դու փորձում ես դրանով իսկ ապաշխարել, հա՞։ Կամ օրինակ յոգայով ես ուզում զբաղվել։ Յոգայով չեմ ուզում զբաղվել։ Դարձի ես գալիս, էլի մաքրվում ես, մաքրությունս մեկ։ Ես ասեմ, որ Մանե ջան, ես ամեն օր եմ իմ ուզում, որ ես դարձի գամ, որովհետև չկա անմեղ ու մաքուր մարդ, որ ինքը լիարժեք է, դա մենք ինքներս էլ եմ կրկնում, ամեն մարդ իր համար է ճիշտ ապրում եւ մաքուր, բայց դիմացին միգուցե խանգարում ենք շատ հարցերում։ Ես ամեն օր եմ ուզում դարձի գամ, ամեն իմ առաջի օրվա առաջ սխալի կամ թույլտվության համար, այնպես որ այդ ապաշխար, թող եթե գնահատեն դա այդպես, էլի շնորհակալ եմ, եթե դա կընկալվի որպես ինքնամաքրում, ինչու՞ չէ, թող նաև այդպես ընդունի։ Լավ, բարի, մի փոքր փիլիսոփայական է ստացվում, մի փոքր ետ գնանք, քանի որ այդպես այդ թեմաներից խոսեցինք, ետ գնանք, հիշենք քո առաջին քայլերը, ես հիշում եմ քեզ, երբ դու բողոքում էիր, մի առաջի քո քայլերն էր, երբ բողոքում էիր, ասում էիր, որ ինձ տեղ չէին տալիս, ինձ անընդհատ խթանում էին, խոչընդոտում էին, այո, եւ եղավ մի անձնավորություն, ով օգնեց քեզ այս ասպարես մուտք գործել եւ ինչ որ կերպ գոյություն ունենալ, հա՞։ Խոսքս ապրեսվի մասին է, այո։ Հա, եթե այդքան հետ ենք գնացել, այդքան հետ, այդքան գնա, հա։ Ես խնդիր չունեմ, որտեղ խոչընդոտները անընդհատ կան իմ կյանքում, երևի թե նա եղավ, նա օգնեց քեզ այս ասպարեզ։ Ապրեսը եղել է իմ լավ մտերիմ ընկերը եւ նաեւ եղել է իմ առաջի տեսահոլովակի նաեւ օպերատորը։ Մինչ ապրեսին անդրադառնալը ավելի եմ ուզում հետ գնալ, ամենաառաջի քայլերս եղել է Արտյոմ Մարկոսյան եւ Արմենը Վարդանյան Բեռնարդ Շոյի, ովքեր իմ առաջի երկի խոսքերը գրեցին, զանագրության ժամանակ արդինում իմ կողքն էին, հետո արդեն տեսահոլովակի համար Հրաչ Քեշեշյանին դիմելուց ընկերացա արդեն ապրեսի հետ, ու այսպես թիմը կազմվեց, ու ասենք ես չեմ ուզում ոչ մեկի անունը առանձնացնել, որտեղ ամեն մեկը իր նմաններ ա դրել, ով ինչով կարողացել է իմ կողքը եղել, նույն շատ քիչ բան չի արել իմ համար Տիգրան Հարությունյան։ Դե որոր տղաներ ո՞նց արեցիր։ Տղաներ, այո, ու ես ասեմ, որ այս ասպարեզում ինձ հավատարիմ գոլեգաները բոլորը տղաներ են, ու դա ինչի՞ց է, Լուսինե, ըստ քեզ։ Ես չգիտեմ ինչից է, դժվարանում եմ պատասխանել, միգուցե եւ կանանց մեջ ամեն դեպքում այդ խանդ նախանց հասկացողությունը, չգիտեմ, միգուցե կա, մեկը մի քիչ հաջող, ես շատ անհաջողությունների մեջով անցել եմ, ունեցել եմ շատ աշխատանքներ, ունեցել եմ շատ շքեղ շորհանդես CD-ի, բայց այդ ամեն ինչը քողարկվել է, չի պրոպագանդվել այնպես, ինչպես ասենք իմ գոլեգաներին է, բայց ես բոլորի համար եմ ուրախ, ով հրավիրելա բոլորին մեծ սրտով գնացել, շնորհավորել եմ, իմ մոտ այդ հայկական բանը չկա, որ իմը չկա, թող ոչ մեկին է չլինի։ Բայց միևնույն է, տղաների հետ ընկերություն անել ամենալավ բանն է, որովհետև նրանցից շատ բան եմ սովորում։ Գիտես, շատ-շատերին օրինակ հետաքրքիր են մեր երկիջերկչյուների անձնական կյանքը, նաև ընտանեկան կյանքը։ Մեր ծրագրի շրջանակներում մեծ ամասնություն են կազմում։ Եթե երկիջները խնդիր չեն ունենում, կամ երկչյուները, կամ տվյալ արվեստագետով հյուրընկալում են մեզ, մենք փորձում ենք քիչ թե շատ այդ փակագծերը բացել հանդիսատեսի համար, հա։ Ակա ընտանիքի մասին հարցնում են շատ-շատերը, քանի որ մենք բազմաթիվ նամակներ ենք ստանում, այլ հայրիկի մասին հարցնում, ասում են հայրիկը կա, չկա, եւ ինչ հարաբերություններ են։
Բայց միասին չեք ապրում, ամուսնալուծված։ Չէ, վաղուց, արդեն 15 տարի մենք միասին չենք ապրում, մայրս եւ հայրս ամուսնալուծված են։ Իսկ նա քո մասին, այսինքն կապ կա ձեր մեջ, թե չկա, իհարկե ներողություն որ ես այս հարցը տալիս եմ։ Չէ, կապ չկա ընդհանրապես, դե եթե առիթի ծառը։ Նաև ասում են, որ բարձր պաշտոնն է ինչ որ զբաղեցնում հայրիկը, բայց ձեզ չի օգնում, դատախազ է, թե ինչ է, կա այդպիսի բան։ Դե, չգիտեմ հիմա ինչ է աշխատում տենց կոնկրետ։ Իսկ դու չես փորձել գտնել հայրիկին կամ չգիտեմ։ Ինձ թվում է մի քիչ շատ ենք սենց բացվում։ Ես դրաման ներողություն խնդրեցի, եթե ուզում ես կարող ես չպատասխանել։ Պարզապես հերթական հետաքրքրում է։ Մաղթում նրան քաջ առողջություն, թող լինի շատ առողջ, որովհետև ամեն դեպքում իմ մոր ու նրա սիրո պտուղն ենք ես եւ իմ քույրիկը 16 տարեկան։ Շնորհակալ եմ, որ նա կա, ինչքան որ ամեն մարդ ունի իր թերությունները, դա Աստված վերևից կդատի, ով ինչու ինչի արեց եւ խիչ արեց։ Թողնենք նրան հանգիստ իր ընտանիքին, գալիքներին, որտեղ նա ամուսնացած է, ունի իր ընտանիքը։ Վերադառնանք ստեղծագործականին, Լուսին, այսօր սառույցը կոտրվել է, թե ոչ, արդեն քո հանդեպ դռները բացված են, եթերներում քեզ հրավիրում են, օգնում են։ Ես համարում եմ ոնց մա քաղցր աչքնել ա մեկ-մեկ կպնում, հա ես ինքս ինձ աչքով հիմա չտամ, բայց համարում եմ, որ այս երկով ես բացեցի շատ դռներ, ամեն դեպքում տարիների այս փակ լինելը, այսքան իմ չարչարանքը երևի ուներ իր արդյունքն ուներ եւ ուներ իր ժամանակը, որ պետքա այդ ժամանակում լիներ Լուսինե Պողոսյանը այդ պիկում։ Լուս, լավ, բայց ասում ես համերգների եմ գնում, հա, շատ հրավերներ ունեմ, բայց օրինակ շատ-շատերը ասում են, որ երկիչներից շատերը ընդ որում նաեւ քեզ են այդ մենք հարցում ենք անում գրում, որ կենթանի երգել ցավոք սրտի ոչ այնքան լավ է երգում, այն նման նամակներ ենք ստանում, որ կենթանի երգել։ Ես ասեմ, ես նոր ժամանակ, երբ որ սկսել եմ երգել 8-9 տարի առաջ, ես բացահայտ ասում եմ եւ դրանից չեմ ամաչում, որտեղ ոչ մի երգիչ բացառության մի քանի երգիչների դա չեն կարող երգել։ Սկզբնական տարիներում ես շատ դժվարացել եմ կենթանի երգել, դրան նաեւ նպաստել է իմ կոմպլեքսները, իմ վախը, որ կարողա վատ երգեմ, կարողա չստացվի, դա ասենք տարիների ընթացքում։ Իսկ կենթանի կատարումը ես իմ անունից եմ խոսում, չունեմ ոչ մի տեսակի խնդիր, արդեն բազմիցս կառավարական եղել ամիջոցառումներ, ես երկել եմ կենթանի ու կազմակերպիչները համոզվել են, որ Լուսնե Պողոսյանը չունի այդ խնդիրը։ Դեռ չկարողանում է երկել։ Բայց ես ասեմ, որ կենթանի կատարման ամենաառաջի ինձ համար բազան եղել է, որ ես կարողացել եմ արդեն վստահ այդ քայլերով բեմ կանգնել ու երկել, դա եղել է ակումբային կյանքը, այսինքն դու ուզես թե չուզես, տարիների քո փորձը բերում է նրան, որ դու ասենք բացվում ես, քո պրակտիկան ամեն օր դու ստաբիլ երկես, դու մասնագետի հետ իսկ աշխատանք, օրինակ դու գիտես հիմնական նախնիները ցուցիչ եմ ունեցել, ես ունեցել եմ Արմանուշ Լևոնովն ամենասկզբից, ունեցել եմ նրանց դու Արմենին Գևորքյան եւ ես վերջում արդեն Հովանեսին, Հովիկին, որ բոլորից ոչ ասենք ունեցել եմ Արմենին Գևորքյան, չնայած արդեն ուզել եմ մանդուկելի հայկական ամենից ամեկ ունեցել եմ, ես լրիվ ուրիշ մտքով եմ ասում եւ հա Հովիկին էլ եմ ունեցել, լավ ուսուցիչ եմ ունեցել Հովիկին, դա բայց միևնույն է վոկալը ինչքան է դու մշակես, եթե դու զայնը չես օգտագործում ստաբիլ, ինքը մեկա գնորից գնում է։ Դե մարզել ճակում ես։ Եկ ողջունենք Հովիկին եւ Հովիկին եւ Արմեն տղաներին, չէ, այո, Արմենից Հովիկի շատ գոհ են, որտեղ նրանք երկուսով ինձ շատ-շատ մեծ ճանապարհներ բացեցին, ամենափոքրիկ նրբությունները ասացին եւ այդ ամենի մեջ ամենամեծը դա ռիսկն է, պետքա դու վստահ լինես, որ դու կարող ես երգել։ Իսկ լավ ու վատ կենթանի երգելը, ձայնը դա այնպեսի մի բան է, որ դու կարող ես զարթնես շատ լավ ձայնով ու մի փոքրիկ ստրեսից, մի փոքր բանից ուղղակի քաշվի քո ձայնը, դա սովորական բնույթ է կրում։ Լավ, ինչպես ես հասկացա, դու ինքդ էլ քեզ էս փայլուն չես ներկայացնում։ Ոնց ես ասում, որ դու փայլուն երգչուհի ես, բայց ասում ես, որ կարող ես։ Ես իմ երգերը, իմ փայլուն եմ, ինչ առումով կարող եմ ասել, ես ընտրում եմ այնպիսի երգեր, որ իմ ձայնը դրա համար է, այսինքն ես չեմ վերցում այն երգերը, որոնք ես կարամ ստուդիայում գորալով երգեմ, բայց հասնի կենթանի երգելու ժամանակ ես վախենամ։ Տվյալներդ գնահատում ես։ Իմ տվյալները հնարավորության սահմաններում երգում եմ, ես ասում եմ, կարևորը մարդու հոգին է, եթե դու հոգին դնես երգի մեջ ու ճիշտ կատարես հոգով, փոքրիկ ձենով էլ դու կարող ես գրավել։ Իսկ ապագայում այ յուրաքանչյուր ոչ այնքան փայլուն երգչուհի, որը շատ մեծ հեռանկարներ ունի, մեծ բեմեր գերելու, պետք է մի պահ մտածի, ինչով է զբաղվելու ապագայում, այ ինչ գործ է դնելու, գործ, ես ինչու ասեցի, բիզնեսի մասին է խոսքը, որպեսզի մահամիսոր ապահովես քո հանապազորյա հացը։ Մտահղացումներս շատ-շատ են։ Քանի որ գիտեմ, լավ ես վաստակում, չէ՞։ Նորմալ բարք ասում նայ ժամանակ։ Ակումբներում։ Հիմա չեմ աշխատում ոչ մի տեղ, բայց չեմ դժգոհում, մի օր լավ եմ, մի օր վատ է, կարևորը առողջ լինեմ։ Միշտ դու կմտածես ապագայի միջով է զբաղվելու, մի հարց վաղ անցյալի հետ կապված, Լուսնե, չես կարող ու վարսավետությունը։ Ես չեմ են մոռացել, որտեվ ես ինքս իմ մազերը հարտարում եմ։ Ես հաճախ երկրորդը դու զբաղվում ես աշխատանքով։ Ես ինքս իմ մազերը հարտարում եմ, ասենք
ընկերուհուս մայրիկիս պահի տակ, եթե պետք է լինի։ Հաղարի ժամանակ քեզ դիմահարդար հարկավոր չէ, դու ինքդ քեզ հարդարում ես, մտերիմները, բարեկամները, մտերիմների բարեկամները շատ անգամ ես ուղակի ինքս իմ հավեսով ասում արի ֆեն եմ մազերդ, ուղակի հիշելով, ու դա ամոթ բան չի, որ հանկարծ որ ոչ մի բան էլ չունենամ կյանքում, ոչ երկեմ, ոչ բիզնես ունենամ, ես ինքս կարող եմ իմ օրվա հացը ուղակի իմ։ Ուստի ասեցի շատ մասնագիտություններ եմ ունեցել, բարձահարդարը կարծես թե ճշտեցինք, էլի մասնագիտություն է եղել։ Դե եղել է, ես աշխատել եմ նաև մենեջեր Էկոֆոն ֆիրմա Կարեն ժամանակ, նաև եղել եմ մատուցող, որից չեմ ամաչում, այսինքն ես կյանքի բոլոր էտապները անցել եմ, բայց Կարված աղջիկ, ինչպես մեկ ասում եք, այո, ես միշտ ասել եմ, ամոթը, եթե դու չունես, այսպես ասած, սոված մնալ, ինչպես ժողովրդն ասում, փող չունենալն է ամոթը, իսկ աշխատելը դա ամոթ բան չէ։ Յուրաքանչյուր ճանապարհ, այսինքն կարող ես ամեն ինչ անել, ամեն ինչի վրայով անցնել, բայց վաստակել գումար, հա, ավելի լավ է, թե կան ինչ-որ բաներ, որ դե հիմա մարդկա կարող է այդ նույն ասենք թե մատուցողը չգնա չաշխատի մտածելով դա իր պագոններից վերա ու դա չանի, ես հիմա չգիտեմ ամեն մարդ համար իրա չափման միավորը որ այսինքն այդպեսի աշխատանք որ ես ամեն դեպքում ես նեղություն չեմ կրում, ես ամեն անգամ եւ հենց հիմա էլ ասենք ես տեսահոլովակս նկարել եմ, ոչ մի հովանավոր չի եղել, եղելա վարկայնից, Ամեդիա բանկից շատ շնորհակալ եմ դրա համար, որ տրամադրել են։ Հասկանալի է, սկսա հոլովակ նկարահանելու վարկ։ Այո, ես չեմ ամաչում, չեմ ունեցել հովանավոր, ես բայց չեմ դոփել տեղում։ Հիմա ես դրա համար մարզերում դնում եմ համերգներ, վաստակեմ իմ գումարը եւ այսինքն պահի տակ, եթե իմ նեղությունը սկսվում է, ես այդ պահին չեմ ընկճվում ու մտածեմ։ Ինքը փորձում ես իրավիճակը։ Ես ինքս դա ասեմ, միգուցե մի ուրիշ երկիջ դա չեր անի, չեր նկարի այդ տեսահոլովակը կամ չգիտեմ, ինչ կաներ։ Ասկան ապարիկ է տեսահոլովակը, հիմա ապարիկ է։ Ապարիկ է։ Ապարիկ տեսահոլովակը ասկանալ եմ։ Լուսինե, ինչի՞ քեզ կարող ստիպել, որպեսզի դու հրաժարվես երկելուց։ Այ ասես բաղվանք էլ չեմ երկել, բավական է, զբաղվելու։ Երևի առողջականը։ Աստված չանի, ձայնի հետ կապված կամ ասեմ։ Իսկ դու շարունակելու ես երկել, երկից ոչինչ չկարող կանգնեցնել։ Կերկեմ այնքան ժամանակ, քանի որ ամեն անգամ նոր սերունդ է մեր հետևից գալիս, ավելի լավ ձայներ, ավելի ունենք իմ քույրիկը 16 տարեկան է, լրիվ ուրիշ բան անում, այսինքն ուրիշ ոչ անում։ Քույրիկը քեզ չի լսում։ Ինձ լսում է, ինչ որ կամ շատ է սիրում, մի քանի երկեր կան, որ ինքը բոլորից շատ է սիրում։ Այսինքն դու չես կարող անընդհատ սիրվել տարիների եւ սերունդի հետ փոփոխվում են եւ ոճը եւ ճաշակը, այսինքն այնքան կերկեմ, ինչքան որ կզգամ, որ ես պահանջարկ։ Դու որտեղ ես այդ ինֆորմացիան վերցնում, այն նորությունները, ասենք կարդում ես գրականություն, չգիտեմ որտեղ ես այդ նորությունները իմանա, որ ինչպես քայլել համընդհատ ժամանակի հետ։ Որ տենց կեղծ չթվամ, քան որ շատ պարզ ենք խոսում, ես կարդալ չեմ սիրում։ Հակառակին մամային, որ շատ ցած է սովորել դպրոցում։ Շատ լավ եմ սովորել դպրոցում, ինչեւ 8-րդ դասարան բացարձակ գերազանցիկ եմ եղել, հետո ունեցել եմ 4-4 երկու տարի, այսինքն հարվածային է։ Բայց չեմ սիրել կարդալ։ Ես իմ համար համարում եմ իմ ամենալավ գրականությունը իմ կյանքը։ Չգիտեմ, միգուցե դա տենց ես եմ մտածում ու չեմ ուզում ձևասեմ, որ ես կարդում եմ, այո, գրի չունեմ։ Լավ, ինչի համար։ Դանդաղ չունեմ ինտերնետ, չեմ մտնում ինտերնետի ոչ մի ինֆորմացիա, այսինքն իմ ինֆորմացիան չկա։ Բայց ադնակլասնիկներում կաս։ 1000-ից մեկ, որտեվ չունեմ նաև համակարգ։ Լավ, այն գրքու, այն գիրքը, որը քո կյանքն է, հենց կոչվում, կա այդպեսի մի էջ, որը դու կուզեիր պատրել եւ պատրեիր եւ գցեիր, այսինքն զղճացել ես ինչ-որ բանի մասին եւ կարող ես արդյոք, այո, արածի համար, արած, այսպես սխալը, որը քեզ համար ճակատագրական է, միգուցե դարձել կամ էլ վատ հիշողություն։ Դժվարանում եմ ասել, որտեվ երևի մի քանի տարի առաջ մեկ-մեկ ունեի խոսակցությանս մեջ, որ այնպես կուզենայի դառնալ նորից 16 տարեկան, կյանքը սկսեի ուրիշ ձև, բայց հետո որ արդեն տարիների ընթացքում դու մեծանում ես ու շատ բաների մեջ ես ասում, դու հասկանում ես, որ ամեն մի փոքր դժբախտություն քեզ դասա, որ դա երկրորդ անգամ դու չանես, կամ դա արդեն դու դրանից քաղում ես դաս, նպաստում ես քո դիմացին օգնելու, ճահիճից հանելու կամ ձերք մեկնելու, որ նա նույն սխալը չանի։ Այնպես որ եթե այդ ամեն ինչի միջով լավի եւ վատի անցել եմ ես, թող Աստված վերև ներքևը Լուսնե Պողոսյան ինքը կորոշի, որն է ճիշտ, որը սխալ ու քույրիկին առաջնորդում ես, այլ ասում ես այս ճանապարհը ես անցել եմ եւ քարին է ոդկս, հա, դիպչի։ Աստուծո, քան գոհ եմ ու շնորհակալ, որ այնպեսի դասերակցություն է ստացել ինձանից ու մամայից, երևի թե մեր տարապանքի ու սխալների արդյունքում, որ չեմ հասցնում նրան, որ ես նստեմ եւ նրան բացատրեմ, ինքը արդեն կես բառից կես խոսքից գիտի, որն է մեզ դուր գալի, որը չէ, ու շատ անգամ ինքը իր տարիքով իսկան բուճուր ինքն է ինձ խորհուրդ տալի, այս բանը սենց արու, ես դա անում եմ առանց ամանջելու, որ ես այսօր քեզ երջանիկ ես համարում։ Իհարկե։
Ես կարծում եմ մենք այսօր քեզ շատ չներթանացրեցինք, ինչպես մեր մնացած։ Ես քանի որ գիտեի ձեր հաղորդման օրենքները թե ինչպես է, եթե գալիս են այս հաղորդմանը, պետքա պատրաստ լինեն ամեն ինչ, եթե պետքա գան ու սկսի ճշնամություն, ավելովա ոչ գան, ոչ նկարվեն, ոչ էլ։ Իդեպ այս բոլոր մենք իհարկե չունենք նաև բոլոր հարցերը, ինչ մենք պատրաստում ենք, դա հերոստատի տողների զանգերի եւ նամակների եւ իհարկե էլեկտրոնային փոստի շնորհիվ է հիման վրա։ Ուղղակի ես կուզենայի, որ ընդհանրապես կյանքում բոլորս լինենք մաքուր ու ցույց տանք այն, ինչ որ մենք ունենք ու խոսում ենք այն, ինչ որ իրականում մենք կանք, որովհետև պարտադիր չի հաղորդման միջոցով ներկայացնես դու ինչ կարող ես կամ ինչ հաքու հետ կատարում, որովհետև մենք այնքան փոքր քաղաքում ենք ապրում, ինչքան է թաքցնում ես մի օր մի տեղից ամբերման դա բացահայտվում է։ Ինչքան պարզ ու ազատ ու ավելի ռիսկով ապրես, ինձ թվում է այնքան հաջողություն։ Ինչ որ կամ, ահա մեր այսօրվա հյուրի այցեքարտը նշանաբան է, թե այսպես կարելի ասել։ Մենք ուզում ենք քեզ շնորհակալություն հայտնել այսօրվա հանդիպման համար, ուզում ենք քեզ մաղթել, որպեսզի տեսահոլովակները թող լինեն ապառիկով, ոչինչ, բայց ծափահարությունները թող երբեք չլինեն ապառիկով եւ տոկոսով։ Շնորհակալ եմ ձեզանից նաև, որ կայս նմանատիպ հաղորդումը ստանդարտներից դուրս եւ հարցերի բերումով եւ ընդհանրապես ոչի առումով։ Շնորհակալ եմ ձեզ անխափան եթեր ու բոլոր երիտասարդներին կոչ եմ անում առանց վախենալու թող գան ու ռիսկով գոնե մեկ անգամ խոսան։ Խնդրումները քեզ դուր եկան, կարող ես վերցնել։ Այո, հաճախ անընդհատ ասում եմ, ուզում եմ ճաշակեմ այս բանը։ Ունես, իսկ մենք ուզում ենք շնորհակալություն հայտնել Սալոն 27 գեղեցկության սրահին, որը գտնվում է Ամիրյան 27 հասցեում եւ իհարկե Նարինեին իմ գեղեցիկ վարսահարդարման համար, Լիլիթին գեղեցիկ մատնահարդարման համար եւ այդպես։ Իսկ ես իմ այս ստեղծագործական կրվախնձորային քաոս սանրվածքի համար ուրեմն շնորհակալություն հայտնել Արարատ Հարությունյանին, որն այսօր ստացավ այն, ինչ մենք ուզում ենք։ Պաստորեն շատ դուր է եկել բոլորիս նույնպես։ Կրվախնձորային ստեղծագործական քաոս, творческий беспорядок, ինչպես ասում են։ Անվանել է Տիգրանը իր, այո, այս մտահղացումը։ Իսկ մեզ մնում է միայն ասել, այո, շարունակեք ճանաչել նրանց, ում ծափահարում եք, այսպեսի կարգախոսով ենք մենք առաջնորդվում այսուհետև եւ մինչ այդ եւս։ Եվ մնում է ասել, կհանդիպենք շատ շուտով, կրվախնձորը իր նոր ընթացքը սկսում է եւ ամենահետաքրքիրը դեռ արջևում է։ Գրեք խնձոր եւ մի կրվեք, գրեք մեզ սկրվախնձոր շունիկ երկիրմեդիա.am։ Շատ շուտով կհանդիպենք։ Դե ինչ կարծես դրա մազրությունը չի ընկել։ Դե չի ընկել, որտեւ հետո արդեն կադրից դուրս շատ բաներ հիշեցինք ես ու Տիգրանը, շատ լաս է։ Մի փոքր որ սենց շատ չնչին զայրացել եմ, արդեն իրանցել եմ ասել, զուտ ընտանիքիս խնդիրների հետ անդրադառնալու այդ փոքրիկ հարցերն էր, որ ուղղակի չեմ ուզենա ոչ մեկին նեղացնել։ Մենակ այդ հարցին ավելի սենց ուզում եմ թաքուն ասել, կցանկանամ, որ ոչ մի ընտանիք չամուսնալուծվի ու ոչ մեկ նմանատիպ հարցեց ուղղակի չկաշկանդվի, չհուզվի ու վատ չզգա, որ ինչ-որ մի ձևով, այսպես ասած, տակից դուրս գա։ Ընդհանուր տպավորություններ հաղորդումից։ Շատ լավն էր, կասեի, որ ինքը յուրահատուկ է, որ չի նմանվում ոչ մի հաղորդման։ Եվ հարցերը, եւ ընդհանուր աուրան շատ լավն էր, խնձորը շատ համեղ էր, տղաները շատ լավ աշխատում էին, ջեր մտնոլորտ էր եւ նորից կրկնում անխափան եթեր բոլորի տղաներ եւ իհարկե Մարնե քեզ, շնորհակալ եմ որ հիշեցին, որ նաեւ ես լինեմ այս հաղորդման հյուր։ Գնջ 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 գնջ